Ողջույն սիրելիներ։ Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրագնորյա գրոնական հայդակրեն օրտնյալ եւ հուսարատ գիրագի մը գմախտեմ ցեզ։ Մեր ծրակիրը գսկսինք տերունական աղոթքով, որում պիտի հաջորդե Սուրբ Պատարագեն հատվածմը։ Օրտնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսցե արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի։ Ըզհաց մեր հանապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց բարձաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկե ազ մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Արժանապատիվ դեր Քարեքին Քահանա Բեդուրյանը գներգայացնե ճանչնանք հայոց եկեղեցին հայդակիրը։ Այսօրվան խորակիրն է եկեղեցվոս Սուրբերը, Սուրբ Մատթեոս Ավետարանիչ։ Սիրելի բարեկամներ, ճանչնանք հայոց եկեղեցին շաբաթական ծրագրի այս անդիպումին, պիտի շարունակենք սերդել եկեղեցվոս Սուրբերուն մասին։ Այսօր պիտի խոսենք Սուրբ Մատթեոս Ավետարանիչի մասին։ Նոր գդագարանի 4 ավետարանիշերեն առաջինն է Մատթեոսի ավետարանը։ Մատթեոս Ղևիի ցեղեն էր։ Մատթեոս կնշանակե փրկություն կամ գյանքի երկ։ Մատթեոս նախաբես մաքսավոր էր, որ վադանուն արհեստ մներ։ Եվ այդ գործը աշխատողը մեղավոր կհամարվեր։ Հիսուս
Օրն երբ զինք տեսավ գափարնայուն քաղաքի մեջ, իր մաքսասեղանին առջև նստած, անոր կովեն անցավ ու ասավ. «Եդևես Եգուր»։ Մատթեոս նույն վարյանին ամեն բան ցկելով հետևեցավ Հիսուսի եւ եղավ Քրիստոսի 12 առաքյալներեն մեկը։ Ան վգայեց իր ընդունած շնորհքին մասին բոլոր մաքսավոր բարեկամներուն, թե ինչպես գործտական գործը ցկելով հետամուտ եղավ Քրիստոսը քարոզելու անանցանելի առաքելության։ Ան մինչև վերջ մաստագիս դարձավ Քրիստոսի առաքելության, ներգա ըլալով քարոզություններուն ու գործնեության մինչև Քրիստոսի համբարձումը։ Վերնադան մեջ ինքևս ընդունեց Սուրբ Հոգին, որ հանգեցավ հավատացյալներուն վրա, ու այդ շնորհքը ստանալով սկսավ քարոզել Հրեաստանի սահմաններուն մեջ։ Երուսաղեմի հավատացյալները իր մեջ խնդրեցին, որ իր քարոզությունները գրված գերբով իրենց ներգայացնե ու փոխանցե։ Մատթեոս եբրայերեն լեզվով գրեց իր ավետարանը Քրիստոսի համբարձումեն 7 կամ 8 դարիներ յետք։ Աբա իր ավետարանը թարգմանվեցավ գամ իր եւ գամ այլ աշակերտի մգոմե հունարեն լեզվի, որովհետեւ դիրական լեզուն հունարենը սկսած էր դառնալ։ Ավետարանի եբրայական բնակիրը գործվեցավ եւ հունարեն թարգմանությունը մնաց որպես բնակիր։ Մատթեոսի ավետարանի խորհրդանիշը հրեշտակն է։ Սուրբ Մատթեոսի վաղճանման համար գբատմվի իր արմե դարբեր իրողություններ։ Ոման կսեն ան վաղճանած է Եթովբիա կամ Հաբեշիստան, իսկ ուրիշներ կսեն, թե ան վաղճանած է Բարթևաստան։ Սուրբի նշխարները ծրված են աշխարի բոլոր կողմերը, մանավանդ Իտալիո քաղաքներուն մեջ։ Reflections with Youth. Հայդակրի այսօրվա նույթն է Positive Attitude Through Christianity. Արժանապատիվ դեր Մովսես Կահանաշանակյանի մեկնաբանությամբ. Positive Attitude Through Christianity. Christianity teaches the importance of maintaining a positive attitude in life. A positive attitude in the context of Christianity is often rooted in faith, hope, and love. Here are some ways in which Christianity encourages a positive attitude. Christianity emphasizes faith in God and His plans. Believers are taught to trust in God's wisdom and sovereignty, even in difficult circumstances. This faith can provide a sense of peace and assurance, leading to a more positive outlook on life. Hope is a central theme in Christianity. Christians are encouraged to have hope in God's promises, including eternal life and His presence in their lives. This hope can sustain believers during challenging times and help them maintain a positive perspective on life. The Christian faith places a strong emphasis on love, including love for God and love for others. Loving one's neighbor, practicing forgiveness and showing compassion can contribute to a positive and harmonious life. Our faith encourages believers to be grateful for the blessings in their lives. Expressing gratitude can shift one's focus away from negative and towards appreciation for what they have. Prayer is a fundamental practice in Christianity as well, because through prayer, individuals can seek guidance, they can find strength, and experience a sense of peace. Praying for oneself and for others can foster a positive attitude in your life. It's important to note that while Christianity promotes a positive attitude, it doesn't suggest that believers will be immune to suffering or challenges in their lives. Instead, it offers a framework for finding strength, hope, positivity in the midst of life's ups and downs, anchored in a relationship with God and a loving community of fellow believers. Amen. Thank you.
Այժմ Սետա Գրիգորյան, քրագան թեմքեր հայդակրի ընդմեջ են, պիտի ներգայացնե Հովհաննես Թումանյանի «Գյանքն ու գործունեությունը»։ Հայոց վիշտը անհուն միձով, խավար միձով ահագին, այն սև ձովում դարաբելով լող է դալիս իմ հոգին, ոչ հադագն է գտնում անվերջ ու ոչ հասնում երկնքին, Հայոց վշտի մեծ ձովի մեջ դարաբում է իմ հոգին։ Բարերց ես, Թումանյանասեր հայեր, մեր ներգա հայդակիրը կսկսինք հարցումով մը։ Եթե հայ քրագանությունը չունենար Հովհաննես Թումանյան, արդյոք բան մը գբաքսեր հայ ժողովրդի հոգեմտավոր հարստութենեն և ոսկերնիգով քրված մեր ազգային քանցարանեն։ Վստահ ենք, որ բոլորիս համար պատասխանը բարձ ու մեկին այո մն է, այո, և գբաքսեր շատ բան, հատկապես մեր և անցնող քանի սերունդներ ու կյանքեն, Հայաստան և Սպյուռք, որովհետև Թումանյան, որքան սիրեց իր հայրենիք գյուղը, շրջապատը, ազգը, հայրենիքը, կյանքն ու համայն մարդկությունը, այնքան ավելի սիրվեց ապոլորեն ու մինչ օրս կվայել է համադարած սեր ու հարգանք, հատկապես իր նշանավոր հեքիաթներով, Շունն ու Գադուն, Միգաթիլ Մեղր, Խելոքն ու Հիմարը, Փարեգենտանը, Դերն ու Ձարան, Սուդասանը, Անպան Հուրին, Գիգոսի Մահը, Կաչնազարը և այլն, որոնք ոչ միայն փոքրերուն, այլև բոլոր դարիքի ընթերցողներուն կպատկանին։ Նույնքան կարևոր են նաև ավանդազրույցներն ու տեսակ-տեսակ բադումները, իրենց կերպարներով, մթնոլորտով ու փոխանցած պատկաններով։ Ասելիք շատ գա այս մասին, բայց մեր հայդակիրի սահմաններն են նեղ։ Գիտենք նաև, որ Թումանյան Փառության, արդարացեռնության, աշխարհասիրության և մարդկայնականության անծայրածիր հորիզոն է, մարտագերդումի անսպար աղբյուր և քրոական հիասքանչ արվեստ։ Քրողը Ստեփան Զորյան պիտի ասեր, Թումանյանն իր արվեստով նման է գաղարտի, բնավ չեք զգում, որ քրել է։ Թվում է, ժողովրդական մի կենդանի խոսք է իր ձևերով, երանքներով ու հույզերով։ Զգում եք, որ Բանաստեղծը ելնում է իր ժողովրդի ընթերքից, իր մեջ ներծծած, խդացրած այն ամենը, ինչ կոչվում է ժողովրդի կյանք։ Իզուր չէ, որ Թումանյանի Անուշը ցարտ կհնչի իբրև ազգային օպերա և ամեն առիթի գարդասանվի նոր քրչի քոհարները, Թմգապերտի Առումը, Փարվանա, Սասունցի Թավիթ ցույցած ներկությունը, այլև հայկական քյուղերու հետամնացության Զոհմարոն, նախաբաշարումներու դուրք տվող քյուղական կյանքի Սակոն և Փազում քերթվածներ, հարազատ ազգի ու հայրենիքի անցյալին, հոգեպանության, գերդվածքին ու շաղախին, ու միշտ նորովի հնչող անգորընչելի թումանյանական այս պատկամով, Աբրեք երեխեք, բայց մեզ բես չաբրեք։ Արևմտահայ արձակագիր Զաբել Եսայանի բարերով, Թումանյան ջարակայթող մարդ էր, Բանաստեղծ, ոչ միայն քրչով, այլև իր անձով, իր կյանքով և գենցաղով, անսպար վեհանցնության դպավորություն մը կգործեր, որովհետև անինքն կշռայլեր անհաշիվ, Գյանքի դժվարին ճամփաներու վրա գկալեր, ցերկերը բեռնավոր քանցերով և շնորներով։ Հարուստ էր և զեղուն, պարոյական և քերագշիր ուժերով, որովհետև նաև իր մղիչ ուժը սերն էր։ Իմ գնունքին երգինքը ժամ, արևը չահ սրբազան, ձիաձանը նարոդ եղավ, ամենքի սերն ավազան, Սարը եղավ գնքահայրս, ցողը Միրոն գենսավետ, ու գնքողս նա ինքն եղավ, որ սահմանեց ինձ բոետ։ Իվերուս դրված շնորհաշատ Արաքյալի հավատքով լեցուն լուսավոր հոգի մնե Թումանյան, ըլալով մեծ ու խոր և բանաստեղծական մտածողության անսպար հանք։
չեմ սիրով գլեցվին ամեն անգամ, որ Թումանյան քրողի բազմաշերտ քրագանության ու հանրային գործունեության խիտ ու օրինագելի ցանկին գհբինք, որովհետև մեզ-մեզ շատերուն մեջ գենթանիորեն գթրթրամեց հայուն, նվիրյալ հայրենասերին, ազգային կաղապարագանությամբ տոկորված քերթողին ու հեքիաթասացին անմեր շունչը։ Այս առումով Եղիշե Չարենցի նկարագրությունը կմնա իդեալական։ Նա մեծ էր հողով, արյունով, արմատներ ուներ նա հողում, իր երկերը քեղճուկ նա իր ցուկր դինքով էր նա ողողում, հանճարեղ երկերում նրա իր երգրի արևն է շողում, աբա գամեծ արենց, գադերյան և պազում այլ բոյետներ գան, բայց Թումանյանն է անհաս Արարատը մեր նոր քերթության։ Խոսելով ինքն իր մասին, Թումանյան գսե. Մեր դոհմը լորու հին ազնվական դոհմերից մեկն է։ Իր մեջ ունի բահած շատ ավանդություններ։ Իմ հայրը, դեր Թադեոսը, նույն քյուղի քահանան էր։ Ամենալավ և ամենամեծ բանը, որ ես ունեցել եմ կյանքում, այդ եղել է իմ հայրը։ Նա ազնիվ մարդ էր և ազնվական բարի փովանդակ մտքով։ Չափազանց մարդասեր ու արադացեռն, արագախոս ու զվարճապան, սակայն միշտ ուներ մի խոր լրջություն։ Թեև քահանա, բայց նշանավոր հրացանացիկ էր և ցի նստող։ Իսկ մայրս բոլորովին ուրիշ մարդ էր։ Երկու ծայրահեղորեն տարբեր արարածներ հանդիպել էին իրար։ Մայրս Սոնան, որ նույն քյուղից էր, Սարում աչքը բաց արած ու Սարում մեծացած մի գադարյալ Սարի աղջիկ էր։ Ահա այս ծնողներից ես ծնվել եմ 1869 թվի փետրվարի 7-ին, լորվա Թսեղ քյուղում։ Մանկությունս անց եմ կանցրել մեր քյուղում ու սարերում։ Ձխական դպրոց ավարտել է ետք, ան կհաջախե Չալալոգլուի նորապած երկսեր վարժարանը։ 1883-ին կմեկնի Թիֆլիս, իբրև դեղվույն Ներսիսյան վարժարանի աշակերտ, սակայն նյութական անցուկ պայմաններու բերումով ուսումը կմնա թերի։ Այնուհետև կմտնե Թիֆլիսի հայ եկեղեցու ծառայության մեջ իբրև պաշտոնյա, ապա կսպաղի հանրային գործերով և աշխատակցություն կհաստատե հայ քրական մամուլին հետ, ըստորագրելով արձակ ու չափածո գործեր։ 1880-ականներին սկսյալ Թիֆլիսի մեջ Թումանյան իր ստեղծագործությամբ կգրավե բոլորին ուշադրությունը։ 19-րդ դարու վերջին տասնամյակն ու 20-րդ դարու առաջին 20 տարիները մեծ լորեցիին համար գլան քրական, մշակութային և հանրային գործունեությանց փուրն շրջան։ 19 տարեկանին ամուսնանա քահանայական ընտանիքի մվորդեքիր 17 տարեկան Օլգա Մաջարյանի հետ։ Թումանյան ամոլը հաջորդ ապարգը պախտավորվի 10 զավակներով։ Մուշեղ, Նվարդ, Աշխեն, Արդավազդ, Համլիկ, Անուշ, Արպենիկ, Արեկ, Սետա և Թամար։ 4 մանչ և 6 աղջիկ։ Հորը մասին խոսելով Նվարդ ավելի ուշ կպատմե։ Մարդու զարգացման գործում, ընթերցանությանը, ինքնագրթությանը, զրույցին, անձնական շփումներին ավելի մեծ դեղ էր դալիս, քան դպրոցին։ Հաճախ էր ասում. «Մեր դունը ձեզ համասարան»։ Եվ իրոք, մեր դունը մի համասարան էր հայրիկի ջոխ գրատարանով, նշանավոր հյուրերով, իմաստուն զրույցներով, ժամանակի իրականության հետ ունեցած լայն շփումներով։ Շատ էր ուզում, որ երեխաները դառնան նուրբ և ազնիվ ճաշակիդեր մարդիկ։ Ասում էր. «Ամենից շատ ինձ մարդու անճաշակ լինելն է բարգացնում։ Ամենակլխավորը կյանքում ճաշակն է, ճաշակը կյանքի փույրն է»։ Նա հսկող աչք էր, սիրող ձեռք և քթառատ սիրտ։
Թումանյան հայրական ընդգծելի հոգադարություն ցուցաբերած է նաև հայ քրագանության, արվեստի ու մշակույթի եւ համայն ազգի զավակներու նկատմամբ։ Իբրև քրագան կորձիչ 1899-ին հայապույր Թիֆլիսի իրդան մեջ կհիմնե քրոներու հանդիպման յուրահատուկ վայր Վերնադունը, որն էր պիտի դառնար մեծերու մեծ կորձերու ծննդավայր, ուր պիտի հաջախեին Ղազարոս Աղայան, Լևոն Շանթ, Նիկոլ Աղբալյան, Գոմիդաս Վարդապետ, Ավետիք Իսահակյան եւ հայ քիրի ու թմբրության երիտասարդ նվիրյալներ։ Տերենիկ Դեմիրճյանի վկայությամբ առաջարկվեց Վերնադուն անունը, իբրև Թումանյանի բարձրահարկ բնակարանի հարմար անուն։ Այդ թուրի եկավ մեզ, դա հիշեցնում էր մի ուրիշ Վերնադուն, ուր հավաքվեցին Քրիստոսի աշակերտները։ Դրա մեջ ինչ որ հոգեկան ներքին իմաստ կար։ Արդարև Վերնադունը եղավ հոգևոր վարարան իր ժամանակի քրողներուն համար։ Ութումանյան, քեֆի սեղաններու զվարտախոս Թամադա, հարաճատար քրող, թե հայոց ոգեղեն արժեքներու նվիրյալ պաշտպան, միշտ եղավ ու մնաց չադակով հայերենին, որովհետև իր գարձիկով լեզուն ժողովրդի մը ազգային քոյության եւ էյության ամենամեծ փաստն է, ինքնուրույնության եւ հանճարի ամենամեծ թրոշմը, բադմության ու հերավոր անցյալի գաղարտական փանալին եւ հոգեգան կարողություններու ամենջող կանցարանը։ Թշպախտապար հայազգի գնջրոտ բադմությունը ցույց կտա, որ ծայրը ճերևцо Թումանյանական փառությունը, ազնվությունն ու ստեղծագործական ուժերը բավարար չեղան, որ չարն ու չարիկը հերու մնան մեծ հայուն կյանքեն ու անոր բնածին դարերքեն։ Իրողություն է, որ 19-րդ դարը կփակվեր արևմտյան Հայաստանի մեջ համիդյան արյուն գզակ չարտերով, նորը կփածվեր արևելյան կողմի թեմ ցարական հալածանքներով, 1914-ին կփռնգեր համաշխարհային առաջին պատերազմը, իսկ տարի մի հետ Օսմանյան կանոնավոր բանակը հայության ոչնչացման ծրագիր կգործադրեր։ 1915-ի եղևնին ի հետևանք Փանաստեղծը նույն տարին կքրեր իր նշանավոր հոգեհանգիստը։ Ու վեր գացա ես, որ մեր հայրենի օրենքովը հին վերջին հանգիստը գարտամ իմ ասկի ամբախտ զոհերին, որ շեն ու քաղաք, որ սար ու հովիտ, ձովից մինչև ձով մարած են, մեռած, փռված ու ծրված հազար հազարով։ Արյունոտ տարու թողուպոհին մեջ Թումանյան երկու արիթով կմեկնի Վան, մոդեն ուսումնասիրելու համար գործանյալ ասկի մնացորդացի կյանքն ու ծովածավալ գարիքները, ապա Անտրանիկ զորավարին կգրեն նամակ, հայտնելով, որ իր 4 մանչերը պատրաստ է դրամատրելու հայկական ինքնապաշտպանության շարժումին, 4 աղջիկներն ալ իբրև հիվանդաբահուհի։ Հայոց լեռներում մեր քարվանը շփոթ, սոսկահար, թալանված, չարտված ու հադված դանում է իրեն վերքերն անհամար, հայոց լեռներում, սուքի լեռներում։ Ցավոք, ասկի համադարած սուքը 1918-ին նաև արվածեց մեծանուն քերթողը, երբ քյուրդերու ցերկով գլխադվեցավ անոր արդավաստ որդին եւ իրարու եդեւե անունեցավ կորուսներ։ Իր արորյային մեջ օդարալեզու կարևոր կորձեր թարգմանապար հայացնելու գողքին Թումանյան նաև Գյոթեի վարդը փոխադրած է իր ասկի երկեցիկ ավազանը. Քերսկայուն սիրտ, որ չարությամբ լեցուն ժամանակներուն զավգի գորուստի ցնցող վիշտը փորձեց մեղմել չարտերեն վերաբրած արևմտահայ քաղտականներու մարդասիրական օժանդակություն, մնալու դեղ ու բադսպարան ապահովելու քեր մարդկային ջիկ ցուցաբերելով։ Մինագը ամբողջ ամիսներ
սովամա վիրավոր ու անջիտված արեմդայաստանեն բազմահազար հայ աղեդահարներ Հայաստանի մեջ պատսպարել գործեր ան եւ ոգի փրին փրգել գուզեր հայ ու վերջին փեգորնիս Իբրև Գովգասահայ քրոներու միության նախակահ նամակներ գհղեր ամեն կողմ այլև հայաշատ կետրոններու պատասխանատու մարմիններու որովհետև օկնություն նբաստ եւ բժշկական սարկեր ու թեղորայք հասցնեն սարսափահար ողջերուն մյուս կողմէ մարդկային չերմություն ու հայրական հոգադարություն ցույց կտար որ բացած մանուկներուն Փորձելով մեղմել անոնց հոգեկան դակնաբը իր քեր մարդկային սիրույն մեջ այդ օրերուն էր որան նաև հանդգնեցավ օրվան ամենայն հայոց կաթողիկոսի երեսին ուղագի ասել որ եսալ ամենայն հայոց փանաստեղծ եմ երբ աստուծո մարդը իբրև ամենայն հայոց կաթողիկոս հարմար չեր դեսներ ազգային կորձիչին այն առաջարգը, որ նաև պետք է փանալ Էջմիածինի վեհարանին թռները, ծուրդեն պատսպարելու համար քաղտականներու նոր զանգվածները։ Թումանյան իրավամբ ամենայն հայոց փանաստեղծն է մեր ազգին և արդարորեն։ Ավելին, ան նաև լուսավորչի գանթեղն է և իր Եվ բոլոր ժամանակներու մտքով բարձրերը հոգիով ազգի դարաբանքի ձովուն մեջ դեր քրիստոնեական ամուր ու անսասան հավատքի եւ աստվածային սիրո ազգի բոլոր զավակներուն ու մարդկության նկատմամբ ինքն էր որ անցյալ տարածքի սպին հայաստանի պատմակաղակական անգայուն օրերուն մեջ Եվ սպանյալ արևմտահայաստանի ուրվագանին ներքո նման դողեր գրեց Ով անմեղ է լիքը սիրով ու հավատով անսասան ով նայում է վառ հույսերով դեպի հայոց աբական նա գտեսնի այն մշտավար ճահը գահված երկնքից ասես աստծո աչկը բայձար հսկում է ցած երգնքից աստված դիեզերք մարդ գամ երգինք հայաստան հայություն ահա ոսկյա երանգյունը հայ մեծանուն քերթողի պիտի սոպայական հայացներուն ու աշխարհն գալման ան միայն 54 տարեկան էր Երբ 100 տարի առաջ 23 մարտ 1923-ին մեկնեցավ այս աշխարհեն, բայց հուրախություն բոլորիս, որ իր քրագանությունը մինչ օրս կապրի մեր ազգի ու հայրենիաց կյանքի մեջ, էստի համեցեք իր քիքորներով, էս սարը իմն է, էս ծառը իմն է, հայոց անցյալ եւ ներգա տշնամիներու այլապանական ներգայացմամբ Եվ իր ժողովրդին լավատեսություն ներշնչող գործերով Թումանյանական բես արակինության մեյմեկ լուսաբսակ իր արձակները հոգեզմայր մեյմեկ երկ իր բանաստեղծությունները ու բոհետներ որ չեն բղձել իրենց շուրթերն անեցկով պիտի քովեն քո նոր կյանքը նոր երկերով նոր խոսքով իմ նոր հայրենիք հզոր հայրենիք մեր անսահման սերն ու երախտագիտությունը ամենայն հայոց ամենասիրելի բանաստեղծին ազգի տաստիարակ ու նվիրյալ կորձիչին որուն բազում հադորները Փոքր թե մեծ տարիքի մեջ կարդալով ու վերագարդալով լիարժեքորեն կհբարձանանք, որ հայ քրագանությունը ունեցած է եւ ունի Հովհաննես Թումանյան։ Մնացեք առողջ, լորեցի մեծ հայուն հոգին ու մտքի կանցերուն ընփոշնողն ու վայելողը նաեւ դարաձող հայերը եւ մինչ նոր հանդիպում։
Դիար Բերջ Քիրազյան քոարներ երաժշտական հոգևոր հայդակրով պիտի մատուցե Իքերեզման Հարության մեղեցին։ Oh!
Նոր դարվան եւ Սուրբ Ծննդյան ճաշկերույթ Դոնալաճար Հովանավորությամբ Քերաշնոր Դերթորքոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյանի առաջնորդ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի հյուրընկալությամբ Դիգիներ Ադրինե Դերհարությունյանի Հերմինե Դերհարությունյանի կազմակերպությամբ ազգային առաջնորդարանի Դիգնաց Օժանդակ Մարմինին տեղի ունենա 5/7/2023 Արավոտյան ժամը 11-ին Անուշ Բենքուետ Հոլի մեջ։ Ներկայությունը հաստատելու համար մինչև 27 նոյեմբեր 2023 կխնդրվի հեռացայիններ Սոսիին 818-635-2975 կամ Մարալին 818-929-0712-ի վերուն։ Մուտքի նվեր $100։ Գահաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանեն։ Գիրագի 5 նոյեմբեր 2023-ի առավոտյան Արևմտյան թեմի առաջնորդ Քերաշնոր Դերթորքոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյան Եպիսկոպոսական Սուրբ եւ Անմահ Պատարագ Մադուից կարոզեց եւ մատաղորդեք կատարեց Ենսինոյի Սրբոց Նահատակած Եկեղեցվոյ մեջ հոգևոր դանդոցման 60-րդ ամյագին առիթով։ Սուրբ խորանին սպասարգեցին հոգևոր հովիվ արժանապատիվ դեր ռազմիկ ավակ քահանա Խաչատուրյան, սարգավակներ եւ թբիրներ։ Արարողության ներկա եղան ասկային վարչության անդամներ, հոգապարծություն, շրջանի ասկային երեսփոխաններ, պատգամ մարմիններու եւ հարագից միություններու ներկայացուցիչներ, բարերարներ, բարեկամներ, Սրբոց Նահատակած ասկային ֆերահյան եւ գիրագնորիա վարժարաններու աշակերտներ եւ հոց բազմություն։ Ձաղգավեց Սուրբ խորանեն առաջնորդ սրբազանը փոխանցեց եկեղեցվո օծման 60-ամյակին նվիրված իր բարեմաղթությունները, ինչպես նաև շնորհավորեց դեր ռազմիկ ավակ քահանա Խաչատուրյանի քահանայական ծեռնատրության 30-ամյակը, ապա արդասանեց ավուր բացաջի քարոզ, որում փնապանը վերցված էր Հիսուս Քրիստոսի եղբայրության մասին ուսմունքեն։ Իր խոսքի մեջ անդիդել դվավ, որ քրիստոնեությունը մարդկային կյանքի մեջ ծաղկեցավ, տարածվեցավ եւ բայձարացավ, որովհետեւ չնչեց խդրականությունը մարդոց կյանքեն եւ հավասարություն հաստատեց Աստուծո կողմէ ստեղծված բոլոր արարածներուն միջեւ։ Հետ արարողության առաջնորդական շքերթը ուղղվեցավ Թահլիճ, ուր առաջնորդ սրբազանը մդերմիկ հանդիպում ունեցավ քաղուտի ներկայացուցիչներուն հետ։ Երեք շաբթի 7 նոյեմբերի առավոտյան առաջնորդ սրբազան հայրը ընկերակցությամբ ասկային վարչության ադենաբեթ դիար Վահե Հովագիմյանի եւ իր դիգնոջ Հասմիկի, փոխ ադենաբեթ դիար Մհեր Դերհովաննեսյանի եւ թեմի հոգեվորականաց դասուն մեկնեցավ Միացյալ Նահանգներու մայրաքաղաք Washington DC։ Մասնակցելու համար նորին Սուրբ Օծություն դերդեր Արամ առաջին վեհապար Գաթողիկոսի Արևելյան թեմին շնորած հովաբեդական այցելության ձիրեններ ստեղի ունենալիք հանդիսավոր ծեռնարկներու։ Հաջորդ օրն իսկ Washington-ի մեջ կումարվեցավ Միացյալ Նահանգներու Արևելյան եւ Արևմտյան Կանադայի թեմերու հոգևորականներու համակումարը։ Թեմերը առաջնորդ սրբազաններուն Քերաշնոր Դերթորքոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյանի, Քերաշնոր Դեր Անուշավան Արքեպիսկոպոս Դանիելյանի, Քերաշնոր Դեր Փապկեն Արքեպիսկոպոս Չարյանի եւ հոգեվոր դասուն հետ իրենց մասնակցությունը բերին հիշյալ համակումարին։ Համակումարին նպատակներ հավաքական քննարկումի ենթարկել ընկերապարոյական գարկմա հարցեր, որոնք անմիջականորեն առնչված են մեր համայնքներու առօրյա կյանքին եւ եկեղեցվո հոգեվոր առաքելության ու ասկային ծառայության։ Վեհապար հայրաբեդը բացումը գդարելով համակումարին շեշտեց, որ սա եզակի երևույթ մնե, երբ ընդառաջելով իր թելաթրության առաջնորդ սրբազաններու գազմագերբությամբ դեղի գունենա նման նախաձեռնությունը։ Նորին սրբությունը հիշեցուց, որ համակումարին նպատակը քննարկվելիք խնդիրներուն լուծում դալ չէ, այլ աստվածաշունչին մեր եկեղեցվո հայրերուն ուսուցումներուն եւ ներգա իրականություններուն լույսին տակ միշտ հովվական դեսանգյունե դիտված փորձել հստակեցումներ կատարել եւ ապա հավաքական մոտեցումներ ճշտել։
Համակումարի առաջին բաժինը փաղկացած էր երկու տասախոսությունները, որոնք տրվեցան Փարոյակիտական հարցերու տասախոս ու հեղինակ դոկտոր Վիգեն Գյուրոյանի եւ թադավոր Դեյվիդ Էրիքսոնի կողմէ։ Առաջինը ընկերապարոյակիտական հայեցագետով իր վերլուծումը բարձեց գարկմխնդիրներու կծով, հատկապես նկատի ունենալով Միացյալ Նահանգներու բարձած ընկերային միջավայրը։ Երկրորդ տասախոսը նույն հարցերում մոտեցավ իրավական տեսանկյունը, իր գարկին ընդգծելով ընկերապարոյակիտական հարցերում բարձած բարդ հանգամանքը։ Երեգոյան 4 տասախոսություններ դրվեցան հաջորդաբար։ Կերապատիվ դեր Քեղարդ Ծայրակում Վարդապետ Քյուսպեկյանի, հոգեշնոր դեր Զարեհ Վարդապետ Սարգսյանի, արժանապատիվ դեր Վահան Քահանա Քույումջանի եւ արժանապատիվ դեր Նարեկ Քահանա Թրթրյանի կողմէ, որոնք լայնորեն ընդրադարձան հետեւյալ հարցերում. վիժում, արհեստական հղացում, սերային անփնական հագումներ, հոգեբանական խնդիրներ, թիագիզում ու հեշտամա։ Համակումարը հաջորդաբար վարեցին Քերաբադիվ դեր Սահակ Ծայրակույն Վարդապետ Եմիշյանը եւ Քերաբադիվ դեր Բողոս Ծայրակույն Վարդապետ Թինգչյանը։ Իր եզրափակիչ խոսքի մեջ վեհապար Հայրապետը ընդրադարձավ 3 մարզերում։ Առաջին՝ ընկերապարոյական հարցերը բազմազան են ու այլազան եւ անոնք առավել կամ նվազ չափով համամարտկային են եւ բնականաբար ունին դարբեր արդահայտություններ, դարբեր ընկերություններու ցանկեն ներս։ Անրաժեշտ է, որ մեր քննարկումները շարունակվին։ Մեր եկեղեցվո մոտեցումը պետք է լա ոչ թավանական ու դոգմատիկ, այլ հովվական եւ անրաժեշտ է հասկացողություն ցուցաբերել հադուկ բարականերում միշտ մեկնելով եգեղեցվո ուսուցումներն։ Այս ծիրեն ներս հարգ է նկատի ունենալ ջարդարակիտական մարզի մեջ տեղի ունեցող զարգացումները եւ անոնց առնչությունը աստվածաբանական սկզբունքներուն ու հոգեվոր արժեքներուն։ Երկրորդ՝ նորին սրբությունը թելադրեց 3 առաջնորդ սրբազաններու, որ համակումարին քննարկված նյութերը ամփոփեն ու անոնց մի հարաճած առաջարկները ներգայացնեն իրեն, որբեսի հարաճիգա ամիս Անտիլիասի մայրավանքի մեջ կայանալիք ասկային գետրոնական վարչության գրոնական ժողովին ընթացքին հադուկ քննարկումներու ենթարկվին։ Հայրապետը այս ուղությամբ նաև թելադրեց հոգևոր հայրերուն լուսաբանական հոդվածներ գրելու եւ անրաժեշտ տեղեկությունները ու ուղությունները փոխանցելու մեր ժողովրդի զավակներուն իրենց կյանքին հետ սերտ աղերս ունեցող ընկերապարոյական հարցերուն մասին։ Երրորդ՝ հայոց հայրապետը ընդրադարձավ հոգևոր հայրերուն առաքելության առնչված շարք մը կորզնական հարցերու, շեշտելով ձխային համայնքներու վերաշխուժացման հրամայականը սպիրքի վերագազմագերպման աշխատանքներու ձիրեն ներս։ Այս առիթով ան իր չերմ քնահանգանքը հայտնեց առաջնորդ սրբազան հայրերուն եւ բոլոր հոգեվորականներուն իրենց կատարած նախապատրաստական աշխատանքներուն եւ համակումարին իրենց բերած կորձոն մասնակցության համար։ Հայտնենք, որ համակումարը սկսավ առավոտյան ժամերկությամբ եւ փակվեցավ երեգոյան ժամերկությամբ։ Իսկ 5-7-ի 9 նոյեմբերին նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար Գաթողիկոսը գադարեց ներկայացուցիչներու դաննիստի բացման աղոթքը, ուն կընտրենք նորին սրբության աղոթքը։ In the name of the Father, the Son and the Holy Spirit. Amen. We give thanks to you, dear God, for your gift of life. Grant us wisdom, courage, and vision, in order that we may fully dedicate ourselves to the service of the people and the United States of America. Help us, O God, actively engage in meaningful and fruitful deliberation and discussion for the good of our people and prosperity of our country. Help us, God of wisdom, as elected representatives of people,
to reflect and act with the profound sense of responsibility and accountability. Help us, God of compassion, to promote mutual understanding, acceptance, and tolerance as one nation of coherent diversities. Help us, Giver of peace and justice, to work ardently for peace with justice in a world torn apart by violence and polarizations. Help us, God of mercy, remember in our prayers more than 100,000 Armenian refugees who recently were forced to leave Nagorno-Karabakh, their centuries-old homeland, and face huge difficulties and uncertainties. O God, protect us from evil and strengthen and guide us in our common responsibility. Amen. Ուրբաթ 3 նոյեմբերի երեկոյան Արևմտյան թեմի առաջնորդ Քերաշնոր Դերթորքոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյան նախակահեց ասկային Վահան և Անուշ Շամելյան վարժարանի հադուկ հանցնախումբին կողմէ կազմակերպված հանքանագային ընդունելության, որ տեղի ունեցավ Mission Hills-ի Landmark շքեղ սրահին մեջ։ Ծերնարգին ներկա եղան ասկային վարչությունը, Սուրբ Աստվածածին եկեղեցվող հոգևոր դեսուչն ու քահանահայրեր եւ հոգապարծություն, ասկային խնամակալ մարմինը, Crescenta Hovidi եկեղեցվող հոգապարծությունը, ասկային Շամելյան վարժարանի հիմնադիր Դիգին Անուշ Շամելյան եւ ընդանեկան բարակաները, նոր գանկնեցվելիք մանգամսուրի բարերարուհի Դիգին Հիլդա Բաղդասարյան եւ զավակները, Փիթեր և Քևիկ իրենց ընտանիքներով ասկային Շամելյան վարժարանի մեծ ընտանիքը դնորենություն, ուսումնական մարմին, ուսուցչական գազմ, կազմագերպիչ և ծնողական հանցնախումբեր, վարժարանի զանազան ծրագիրներ ու զորագից հին և նոր բարերարներ, բարեկամներ և համագիրներու մեծ շրջանագմը, որոնց բոլորին միացյալ չանքերով նույն երեկո հանգանակվեցավ ավելի քան $1,000,000։ Առաջնորդ Սրբազանի բացման աղոթքով սկիզբ առավ ընդունելությունը, որուն ընթացքին օրվան հանդիսավար Քև Օրքյան քայլ առ քայլ իրականացուց օրվան ծրագիրը վարժարանի ուսումնական մարմնի ադենաբեդ Դիար Արտին Ղազարյան և տնորենուհի Դիգին դոկտոր Թալին Քարգոդորյան հայտնեցին երախտագիտական խոսք ուղված առաջնորդ Սրբազանին և ասկային վարչության կամավորներու փաղանքին մեծ ու փոքր գումարներով դպրոցը գանկում բահող նվիրադու բարերարներուն միաժամանակ նշելով, որ շուտով գործելու սկսող Հակոբ և Հիլդա Բաղդասարյան մանգամսուրի գաղափարը առաջնորդ Սրբազանի ռահվիրա մտածողության արդյունքն է։ Մինչ իրագործողներն են վարժարանի մարզասրահի բարերար Հակոբ և Հիլդա Բաղդասարյան ամոլի երկու զավակները Փիթեր և Ռուբի, Քևիկ և Փաուլա Բաղդասարյանները, որոնց իշխանական նոր նվիրատվությամբ իրականություն գտարնա իրենց ծնողներուն անունը գրող մանգամսուրը։ Այնուհետև դնորենուհի Քարգոդորյան խոսքը փոխանցեց առաջնորդ Սրբազանին, որ հրավիրեց Բաղդասարյան եղբայրները իրենց ընտանիքներով և Փիթերին ու Քևիկին լամպագներուն հանգչեցուց Գիլիգյան ասպետի մեկ շքանշան և հադուկ ասեղներով զարդարեց անոնց ազնվապայլ դիգիններուն գուրցքը։ Նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին վեհապար Կաթողիկոսի այս առիթով հղած կոնթագի ընթերցում են ետ զորգադարեց հոգեշնոր դեր Զարեհ Վարդապետ Սարգսիսյան։
Թորքոմ եպիսկոպոս Տոնոյան իր արդասանած թրվադանկի խոսքով բարձր քնահանեց վարժարանի հիմնադիր բարերարներն ու նոր բարերարություններով ասկային վարժարանի եւ դարածքը եւ մասնապաշինները ընդարձակելու գամք ցուցաբերող նվիրադուներն ու փոլորը որոնք կհավադան ասկային առաջնորդարանի հովանին դակորձող հայ եգեգեցվո կարևորության եւ ասկային թարփնոց վարժարանի առաքելության ու գշնորհեն լիապուրն և ուրախությամբ հիշեց, որ նույն վայրի մեջ արդեն կորձել սկսած է սրբոց հրեշտագաբեդաց եկեղեցին, ասկային պարերար դեր և դիգին վարանդ և հուրի Մելքոնյաններու նվիրատվությամբ։ Քրեսենտա հովիդի շրջանի ձաղգումն ու պարկավաջումը ոչ միան հբարդությամբ, այլև անպատմելի ցնծությամբ լեցուց ներկաներուն սրդերը հատկապես այն պահուն, երբ առաջնորդ սրբազանի գլխավորությամբ ասկային վարչության ադենաբեդ դիար Վահե Հովագիմյան վարժարանի դնորենուհիին և ուսումնական մարմնի ադենաբեդին հանցնեց ասկային վարչության խոստացած $100,000 վճարակիր ինըբաստ մանգամսուրին։ Հուսք տեղի ունեցավ նորանոր հաջողություններ ու մաղթանքներով արլծուն մոմավարություն ծերամբ առաջնորդ սրբազանի։ Օրին դեղեցացուցինք, որ շնորհիվ արևմտյան թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Թորքոմ Սրբազան եպիսկոպոս Տոնոյանի ասկային վարչության և գրոնական ժողովի չանքերուն ու հատկապես դեր և դիգին վարանդ և հուրի Մելքոնյան ամոլի բարերարությամբ ասկային առաջնորդարանը Քրեսենտա հովիդի մեջ սեպագանադեր դարձավ նոր հողաշերտիմը։ Այսու մեր հավատացյալ ժողովուրդին ուրախությամբ կփոխանցենք, որ արդեն իսկ գիրագնորիա բադարակները սկսած են մատուցվել նոր քնված հողաշերտին վրա գոյություն ունեցող գարույցին ներքնասրահեն ներս։ Հասցե 4459 Lowell Avenue, Glendale։ Ասկային Վահան և Անուշ Շամլյան վարժարանի թիմաց։ Սիրելիներ, այսօրվան մեր հայդակիրը գավարդենք ասկային Վահան և Անուշ Շամլյան վարժարանի աշագերտուհիներեն Էլլա Բզդիգյանի աղոթքով։ Հանենհոր և որֆո և հոգվույն սրբո ամեն։ Օգնե մեզի, Տեր, օգնե մեզի, ով մեր փրկիչ Աստվածը, քումեծ անունիդ փառավորության համար։ Տեր, փրկե մեզ և քավե մեր մեղքերը, քու սուրբ անունիդ համար։ Սուրբ և պատվական խաչիդ հովանիին դակ պարսպված և խաղաղության մեջ պահե, քեզի աբավինած և քեզի հուսացող ժողովուրդս։ Ամեն։ Բոլորիդ կմաղթենք խաղաղ և օրտնապեր գիրագի։ Ցտեսություն։